Բուժանձնակազմը պատրաստվում է հերթական վիրահատությանը, նորագույն լազերային տեխնոլոգիայի կիրառմամբ հեռացվելու են երիկամային քարերը։ Ստացել ենք նորագույն լազերային համակարգ, որը մեծ քայլ է, ես կարելի ասել այդ ոլորտում ապրի ժամանակակից եւ որակյալ բժշկական օգտություն ցուցաբերելու համար։ Այդ համակարգի միջոցով մենք մեր շարուններին կարող ենք ցուցաբերել ամենաժամանակակից բուժման մեթոդները կապված միզակարային հիվանդության հետ, շագանակագեղձի բաղորակերաճի հետ եւ այլ պաթոլոգիաների հետ կապված։ Ըստ բժիշկ Հակոբյանի, ձեռքբերված լազերային նոր համակարգը թույլ է տալիս նվազագույնի հասցնել հետվիրահատական բարդությունները, կրճատել ապաքիման ժամանակահատվածը եւ իհարկե ապահովել բուժման բարձր արդյունավետություն։ Առավելություններից մեկն է նվազագույն ինվազիվ միջամտությունն է։ Ունենք նաեւ ուրետրո ֆիբրոսկոպ եւ դա հնարավորինս քչացնում է հիվանդի տրավմատիզացիան եւ քչացնում է բուժման ժամկետները։ Արդյունավետությունը բավականին բարձր է։ Նոր լազերային տեխնոլոգիայով հոսպիտալում վիրահատվել է արդեն 10 քաղաքացի, հիմնականում երիկամաքարային հիվանդությամբ։ Նրանցից մեկն էլ տիկին Ռիտա Երիցյանն է։ Շատ լավ եմ ինձ զգում, շատ լավ։ Մի հատ ցավ բան ունեցեցի օպերացիայից հետո, շատ լավ զգացողություն ունեմ, ոնց որ թեթևացել եմ։ Ստեղի ազնակազմը շատ լավ ժողովուրդ են, հոյակապ, ցավի թե ոնց որ իրանք են ցավ քաշում, նորից մին վիրահատություն էլ ունեմ։ Կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի ուրոլոգիայի բաժանմունքը այսօր համալրված է լավագույն բուժ սարքավորումներով, անհրաժեշտ գույքով եւ իհարկե բարձր որակավորում ունեցող մասնագետներով, ինչն էլ իր հերթին նպաստում է հիվանդի արդյունավետ բուժման կազմակերպմանը։ Բաժանմունքի պետի վստահեցումն է, յուրաքանչյուր հիվանդի նկատմամբ ցուցաբերվում է անհատական մոտեցում եւ մեծ պատասխանատվություն։ Հոգատարությունը ինք կարծիքով պետք է լինի առաջնային տեղում, որովհետեւ կան առանձնատկություններ քաղաքացիական հիվանդների եւ զինվորականների մեջ։ Չի խոսում իհարկե մասնագիտական կարողությունների եւ այլն, բայց ամենաառաջին մարդկային հատկությունն է, որը բժիշկը պետք է ունենա։ Պետք է հիվանդի հետ լինել հնարավորինս բարեհամբույր, շատ շատ կարեւոր է հիվանդը ինքը արդեն հոգեբանորեն ինչ որտեղ ճնշված է լինում։ Եվ շատ կարեւոր է հիվանդի հետ լինել առաջերտին բարեհամբույր, լսել իր կանգատները նորմալ եւ մաքսիմալ նաև բացի մասնագիտական օգնությունից նաև չուտեղ հոգեբանական նաև օգնություն իրան ցուցաբերել։ Ոնց էի պատրաստեք։ Ավարտելով բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետը եւ անցնելով բուժ ծառայության տարբեր օղակներով, փոգնդապետ Հակոբյանը 2016 թվականից ղեկավարում է զինվորական հոսպիտալի ուրոլոգիայի բաժանմունքը, որտեղ ժամանակի պահանջներին համապատասխան կատարվում են ընդհուպ ամենաբարդ վիրահատությունները եւ ախտորոշիչ հետազոտությունները։ Ինչպես հոսպիտալի բոլոր բաժանմունքները, այստեղ ևս վիրահատությունների աննախադեպ մեծ ծավալ է գրանցվել 44-օրյա պատերազմի օրերին եւ հետ պատերազմյան ժամանակահատվածում։ Բաժանմունքը աշխատել է 24 ժամյա արտակարգ ռեժիմով։ Ծանր է եղել բոլորիս համար, դժվար է եղել, բայց իմ կարծիքով ամբողջ հոսպիտալը պատվով հաղթարել այդ փորձությունը, որ իոք մեծ փորձություն էր մեր բոլորի համար։ Այսօր էլ հոսպիտալի ուրոլոգիական բաժանմունքը շուրջօրյա ռեժիմով պատրաստ է սպասարկել բոլոր հիվանդներին, վստահեցնում է բուժ ծառայության փոխգնդապետը ընդգծելով. Մաքսիմալ նվիրումով ծառայում ենք Հայաստանի Հանրապետությանը։ Հովհանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ